Իսրայելի եւ Իրանի միջև հակամարտության մի քանի օրում Հայաստանի որոշ տնտեսվարողներ արդեն իսկ մի շարք խնդիրներ են ունեցել։ Ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նիստում տեղեկացրել է էկոնոմիկայի նախարարը Գևորգ Պապոյանը նշել է, որ հայկական բեռների մի մասը մնացել է Բանդար Աբբաս նավահանգստում եւ հարևան երկրի ճանապարհներին։ Մենք արտահանման հետ կապված ունենք խնդիրներ եւ մեր ներմուծողները, որոնք Իրանից կամ Իրանի տարածքով այլ երկրներից ներմուծում են կատարում, ունեն այս պահին բազմաթիվ խնդիրներ։ Հասկանալի է, որ դրանք մակրոգործոններ են, որոնք որ մեր կառավարման շրջանակից շատ այսպես ասած ցավոք սրտի շատ փոքր չափով են գտնվում մեր տիրույթում։ Պապոյանը հույս է հայտնել, որ Իրանի եւ Իսրայելի միջև հակամարտությունը կավարտվի եւ Հայաստանի տնտեսվարողները կկարողանան բարեկամ Իրանի տարածքով շարունակել ազատ առևտուր իրականացնել։ Պատգամավոր Սերգեյ Բագրատյանի հարցին ի պատասխան նախարարն անդրադարձել է խնդիրների լուծման համար օպերատիվ շտաբ ձևավորելու անհրաժեշտությանը։ Իրականում այդ հարցերը բոլոր մակարդակներում քննարկվում են եւ քաղաքական եւ տնտեսական եւ այո տենց անունով շտաբ չունենք, բայց հավատացեք, այդ ձեր նշած բոլոր գործառույթները ամենավեր ռեժիմով իրականացվում են։ Անդրադառնալով ալկոհոլային խմիչքներ արտահանող մեր բեռնատարների Վրաստանի տարածքով անցնելու խնդիրներին, Պապոյանը վստահեցրել է, որ անընդհատ կապի մեջ են այն տնտեսվարողների հետ, որոնք Վրաստանում խնդիրների են բախվում ալկոհոլային խմիչքների արտահանման process-ում։ Ձևաչափ ունենք, տենց on-line, թե քանի մեքենա է հիմա օրինակ Վրաստանից անցել դեպի Ռուսաստան, քանիսն այս պահին Լարսում կանգնած, քանիսը ունենք, որ դրականացել դեռ Լարս չի հասել, քանիսն է, որ Գիզի մաքսային անցակետում բոլոր տնտեսվարողների հետ ամենօրյա ռեժիմով կապի մեջ են։ Իրենցից լավ գիտենք, ում մեքենան անցավ, ում մեքենան այստեղ է, ինչ խնդրեմ ունի եւ այլն, ու փորձում ենք լուծել։ Հայկական կողմը գործընթացում դարձյալ որոշակի դանդաղումներ է նկատում։ Մի պահ կար, որ ընդհանրապես ոչ մի մեքենա չէր գնում, հետո մի 1-2 օր որոշակի արագություն կար, որը բավարարում էր մեզ։ Հիմա կա տեմպ, բայց այդ տեմպը շատ դանդաղ է, օրը մի քանի մեքենա, որը էլի խնդրահարության մեզ համար, չնայած որ մենք մեր մասով բոլոր պայմանավորվածությունները, որ վրացական կառավարության ներկայացուցիչների հետ ունեցել ենք, բոլորը 100% պահպանել ենք եւ ակնկալում ենք, որ մեր Վրաստանի գործընկերները եւս իրենց մեր պայմանավորվածության իրենց մասը իրենք կպահպանեն։ Պապոյանը օրենսդիրի գործընկերներին տեղեկացրել է, որ Վրաստանից նամակ է ստացել։ Հարևան պետության իրավասու պաշտոնյաների հետ հեռախոսազրույց է սպասվում։ Ակնկալվում է, որ խնդիրը շատ արագ կկարգավորվի։ Քրիստինե Թորոսյան, լուրեր։